Ողջույն, արի միասին սովորենք հայերեն. Let's learn Armenian together. Բարև, Արմեն, ինչ ես, անում, այստեղ. Բարև, Արմեն, ինչ ես անում այստեղ? Hello, Armen. What are you doing here? Բարև, Աննա, ես այստեղ հայերեն եմ սովորում, իսկ դու? Բարև, Աննա, ես այստեղ հայերեն եմ սովորում, իսկ դու? Hello, Աննա, I'm studying Armenian. What about you? Ես նույնպես հայերեն եմ սովորում, բայց նոր եմ սկսել հաճախել. Ես նույնպես հայերեն եմ սովորում, բայց նոր եմ սկսել հաճախել. I also study Armenian, but I just started attending. Ո, դու դեռ սկսնակ ես. Ո, դու դեռ սկսնակ ես. Oh, you are still a beginner. Այո, բայց ունեմ շատ հայ ընկերներ, ում հետ կարող եմ խոսել հայերեն. Այո, բայց ունեմ շատ հայ ընկերներ, ում հետ կարող եմ խոսել հայերեն. Yes, I am, but I have many Armenian friends with whom I can talk Armenian. Դու կարողանում ես հայերեն խոսել. Դու կարողանում ես հայերեն խոսել. Can you speak Armenian? Այո, կարողանում եմ, բայց գրել եւ կարդալ չգիտեմ. Այդ պատճառով էլ հաճախում եմ հայերենի դասերի. Այո, կարողանում եմ, բայց գրել եւ կարդալ չգիտեմ. Այդ պատճառով էլ հաճախում եմ հայերենի դասերի. Yes, I can, but I don't read and write Armenian. That's why I attend to Armenian lessons. Մենք արդեն սովորել ենք հայերենի Այբուբենը. Մենք արդեն սովորել ենք հայերենի այբուբենը. We have already learned Armenian alphabet. Դժվար է. Դժվար է. Is it hard? Ոչ, դժվար չէ. Երկար է, բայց հեշտ է. No, it's not. It is long, but easy. Դու կարող ես բոլոր տառերը գրել. Դու կարող ես բոլոր տառերը գրել. Can you write all letters? Այո, կարող եմ, որովհետև լավ դասագիրք ունենք. Այո, կարող եմ, որովհետև լավ դասագիրք ունենք. Yes, I can, because we have a good textbook. Ինչքան ժամանակում ես սովորել հայերենի այբուբենը? Ինչքան ժամանակում ես սովորել հայերենի այբուբենը? How long did it take you to learn the Armenian alphabet? Երկու ամսում. Եթե ուզում ես, քեզ կարող եմ օգնել. Երկու ամսում. Եթե ուզում ես, քեզ կարող եմ օգնել. 2 months. If you want, I can help you. Անչափ շնորհակալ եմ. Կհանդիպենք. Անչափ շնորհակալ եմ. Կհանդիպենք. Thank you so much. See you later. Ուրախ էի քեզ տեսնել. Ցտեսություն. Ուրախ էի քեզ տեսնել. Ցտեսություն. Nice to see you. Bye. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time.
Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։